Օգոստոսի 22-ից 23-ը պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ անցկացվել է փակ շղթա 2023 տեղեկատվական վարժանքը գործնական և տեսական փուլերով։ Վարժանքի անմիջական գործող մասնակիցները պաշտպանության նախարարությունում հավատարմագրված զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներն էին։ Նրանց հետ ըստ խաղարկային սցենարի և զարգացումների ակտիվորեն փոխգործակցել են տեղական ինքնակառավարման մարմինների, պաշտպանության նախարարության, ռազմական ոստիկանության և ներքին գործերի նախարարության, ոստիկանության պարեկային ծառայության տարածքային ստորաբաժանումները։ Զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչները ստացել են հուշաթերթիկ Սաղավարտ Զրահաբաճկոն և մեկն էլ առաջադրանքի կատարման վայր՝ մարտական հենակետեր և սահմանամերձ համայնքներ, իսկ նրանց աշխատանքի ընթացքին տեղեկատվական կենտրոնից հետևել և վերահսկել են պաշտպանության նախարարության և զինված ուժերի համապատասխան ոլորտների պատասխանատու սպաներն ու մասնագետները։ Օրվա ավարտին խաղարկային իրավիճակների վերաբերյալ պատրաստվել են ռեպորտաժներ և հոդվածներ։ Տեղեկատվական անվտանգության կանոնների պահպանման և գաղտնիության ռեժիմի նկատառումներով պայմանավորված բացահայտված տեղեկատվական կենտրոնում կատարվել է պատրաստված նյութերի նախնական ստուգում։ Վարժանքի նպատակներն էին ճգնաժամային իրավիճակներում պաշտպանության նախարարության, զանգվածային լրատվամիջոցների, տեղական ինքնակառավարման մարմինների, պաշտպանության նախարարության, ռազմական ոստիկանության և ներքին գործերի նախարարության, ոստիկանության գործակցության մակարդակի բարձրացումը, տեղեկատվական միասնական միջավայրի ստեղծումը և հանրային իրազեկման գործընթացի պատշաճ կազմակերպումը։ Վարժանքի ավարտին պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է արդյունքների ամփոփում։